Այսպես Մանուկների ժպիտները, ով երբեմն էլ լացով է սկսվում Ալավարդու բժշկական կենտրոնի մանկաբույժ Մանուշակ Հակոբյանի յուրաքանչյուր աշխատանքային օրը արդեն 23 տարի։ Էլի բանունես համարյո։ Բժշկու համար մյուս օրերից տարբեր է եղել հունիսի 25-ը, երբ իր համար էլ անսպասելի բուժաշխատողի օրվան նվիրված միջոցառմանը Լոռու մարզի լավագույն պոլիկլինիկական բժիշկ կոչման է արժանացել։ Անակնկալ էր, ճիշտ ասած, ինձ համար, ասացին, որ հրավիրված եմ Ասնավուրի անվան ամերկասրահ բուժաշխատողի օրվան նվիրված միջոցառում կար, մրցանակաբաշխություն պետք է լիներ 6 անվանակարգերում, երկրորդը որպես պոլիկլինիկական բժիշկ անվանակարգում ես էի։ Մանուշակ Հակոբյանը 1989 թվականին ավարտել է Երևանի պետական բժշկական ինստիտուտն ու աշխատանքի անցել Ալավարդու հիվանդանոցում, որտեղ էլ մինչ օրս աշխատում է որպես մանկաբույժ։ Իմ գործի ամենակարևոր այն է, որ ավելի ճիշտ է կանխել հիվանդությունները, քան թե բարձրացնենք, հետո անցնենք բժշկություններին։ Բժշկուհին կարծում է, որ այժմ մայրերն ավելի իրազեկված են և մինչև բժշկի այցելելն իրենք էլ են կարողանում երեխային օգնություն ցույց տալ, բայց ավելորդ չի համարում նրանց տեղեկացնել այն նշանների մասին, որոնց առկայությունը կարող է վտանգ ներկայացնել երեխայի համար։ Օրինակ հիմա գիտեն, եթե երեխան լուծում է, արդեն գիտեն պետք է ռեգիդրոն տան, որպեսզի երեխան չջրազրկվի, մաման արդեն գիտի։ Իսկ առաջներում ավելի շատ ջրազրկված երեխաներ էին լինում։ Մանկաբույժն ասում է, որ Լոռու մարզի լավագույն բժշկի կոչումը ստանալը նախ և առաջ պարտավորեցնող է, սակայն իր աշխատանքում դրանից հետո ոչինչ չի փոխվի, նորից իր գործը կշարունակի և կաշխատի նույն սկզբունքներով։ Ես սիրում եմ երեխաներին առաջերդին ասեմ, և առաջերդին չեմ ուզում, որ չվնասեմ այդ կարգախոսով եմ առաջին հերթին ես շարվում, ուզում եմ, որ բոլոր երեխաները լինեն առողջ, ուրախ, ավելի շատ շփվեմ առողջ երեխաների հետ։ Լուսինե Փարծադանյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։